Բարև Շաքե ջան, շատ լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ես լավ եմ, փառք Աստծո։ Այսօր թեման ինչն է։ Հավաքենք կասեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ։ Նոր հետևորդները թող բաժանորդագրվեն եւ լայքեն։ Գեղեցիկ եք շատ, շնորհակալություն։ Ակնոցները ստիպված եմ դնելու, որովհետև պետք է կարդամ ձեր գրված մեկնաբանությունները, հարցերը։ Նոր հետևորդներ բաժանորդագրվեք եւ լայքեք, լինելու է մեկ հարց, մեկ պատասխան։ Այսինքն դուք գրում եք ձեր ամիս, ամսաթիվ, տարեթիվը եւ ես կանխատեսում եմ անում։ Հարցը փոփոխությունների հետ է կապված կյանքի, հա։ Նայած ինչ բնագավառում խաղակարտերը ցույց կտան։ Աշխատանքները նաև տարվում են շատ ակտիվ իմ YouTube-յան էջում, տարբեր թեմաներ են, լեկցիաներ են։ Բարև ձեզ հարգելի, շատ սիրուն ես, շնորհակալ եմ։ Գրում եք ձեր անունը, ամիսը, ամսաթիվը, տարեթիվը եւ իմ կողմից այ ապրեք փոփոխությունները։ Պայծառ ջան, ես չեմ նայում, ես կանխատեսում եմ, եթե քեզ նայող է պետք գնա հարգելիս նայողների մոտ, ոչ թե կանխատեսողների, պայծառատեսների, պարզ է։ Մի հատ ինֆորումը մտի նայի ֆորումի օրենքներին, մի հատ ուշադիր, հետո նոր այստեղ մտի այդպիսի պատասխան կամ հարց տուր։ Проверяет вам лайк. Шнурокалучун, Татьяна. Здравствуйте, Татьяна. Чего ожидать Татьяну, родившейся 15, 10, 66 года рождения. В ближайшее время, да, Татьяна? Чего вам ожидать-то? Вам ожидает встреча с мужчиной, видите, с которым у вас будет связь. Эта связь будет любовным. Или если у вас есть муж, вы видите, мужчина может потрепить вам нервы. А если нету, вас ждет знакомство с мужчиной, но пьющий мужчина, который может быть вам хорошим любовником, но любовь только для себя. Видите? Ну, может, у него чувства будут, но я бы остерегалась бы на вашем месте. Знаете, зачем? Здесь, вот, смотрите, у него бокал. Это эмоциональная вообще карта, связана с чувствами. Но вам надо после знакомства хорошо узнать, болеет ли он чем-то, употребляет ли, да, питье, связано с водкой или наркотики какие-то, чтобы потом не разочароваться в таком мужчине. А если есть у вас муж, может он заболеет или станет много пить, или употреблять, да, что-то, о чем вы не знаете. Ага.
Նունեն ծնված 23-11-67 թվական, ինչ է սպասվում Նունեի կյանքում մոտակա ժամանակներս, հա? Նունեն ջան, փոփոխություններ մի բան կարող ես ջրի երես հանել, միգուցե ինչ-որ անց կամ ձեզ հետևում է, կապված ձեր նախկին կապի հետ, դուք տեղյակ չեք, սա կապված է ինտերնետի, պարոլների հետ, հենց այնպես չէ, հա, որ հիմա մտել ենք Սև միջանցք լուսնի, Զատմենյան արդեն եղել է, և դուք կարող եք ինչ-որ գաղտնիք ճշտեք, հանեք ջրի երես, կամ ձեր պահով գաղտնիք ճշտեն, հանեն ջրի երես, այստեղ զգուշ եղեք, անձում չի կարելի վստահել, այդ ինչ փոփոխություններ են սպասվում ձեզ, хотя попросите остальных сделать то же самое. Հարգելի հետևորդներ, իմ այսօրվա ուղիղ եթերը նաև դուք կարող եք կիսվել մի քանի տեղ, այստեղ ինձ հենց նոր եկավ, որ ինչ-որ մեկը կիսվել է, կարող եք նաև դուք կիսվել, ոչ մի խնդիր չկա, իսկ հիմա անցնենք կանխատեսումներին։ Ինչ պետք է սպասի Շաքեն իր կյանքում մոտակա մեկ ամսվա ընթացքում։ Շաքե ջան, պարտադիր չի այդ զենց թվերով, հա, գրես, ես տեսնում եմ։ Շաքե ջան, այստեղ ինչ-որ մեկը, տեսնում եք, միգուցե դու ես ինչ-որ հարցի լուծում պետք է տաս, կարճ կոնկրետ, կամ այս կողմ, կամ այն կողմ, այստեղ դու ես թելադրելու, ոչ թե քեզ են թելադրելու, այդպիսի փոփոխություն է սպասվում քեզ։ Լաուրա, ծնված 30-12-2002 թվական, ինչ սպասի Լաուրան, հա, իր կյանքում մոտակա ժամանակները։ Բլոկիրովկա, Լաուրա ջան, բլոկ իրավիճակ, ոչ այնքան լավ լուրեր, որ կանհանգստացնի ձեզ, փակուղի է տանելու։ Կարինեն ծնված, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք։ Կարինեն ծնված 30-10-րդ ամիս 87 թվական, ինչ է փոխվելու Կարինեի կյանքում մոտակա ժամանակներս։ Կարինե ջան, միգուցե դուք խնդիր ունեք ողնաշարի, ինձ կգրեք, հա, այստեղ կպատասխանեք, ես տեսնում եմ ծանրաբեռնված աշխատանք, որի պատճառով հնարավոր է առողջության հետ խնդիրներ կապված ողնաշարի հետ, ներքևի մասին։ Ձեզ այդպիսի փոփոխություն է սպասվում, դուք պետք է ուշադիր լինեք և հետևեք ձեր առողջության, այդ ինչ փոփոխություններ է սպասվում ձեզ, ոնց որ ամեն մի տան, հա, պրոբլեմները ձեզ տված լինի և դուք մենակ այդ բոլոր հարցերը լուծեք, ծանրաբեռնված եք։ Մարիամը ծնված 15-08-93 թվական, ինչպիսի փոփոխություններ է սպասվում Մարիամի կյանքում մոտակա ժամանակներս, լավ փոփոխություններ, հաղթանակ, որը ճանապարհին է, սպասեք լավ լուրերի։ Տեսնում եք Մարիամ ջան։ Շնորհակալ եմ։ Իսկ այն մարդիկում չեմ հասցնի, հա, այսպիսի կանխատեսումը, որովհետև շատ մարդիկ են նայում իմ հաղորդումները, երբ չեմ հասցնում, արդեն ունենաք հարցեր, կարող եք դիմել ինձ իմ WhatsApp-ի համարին, իմ WhatsApp-ի համարը իմ անձնական էջում կա TikTok-յան, կարող եք այնտեղ կապել, որպեսզի այնտեղ գրեք, ինչ խնդիր է ձերը, պայմանավորվենք կոնսուլտացիայի համար, անհատական կոնսուլտացիան տարվում է կամ ես եմ ընտրում ինձ մոտ, կամ տեսազանգով իմ WhatsApp-ում, օրը ժամն էլ այնտեղ դուք եք ընտրելու, ես կբացատրեմ, որովհետև մեզ դիտում են 5-6 հազար, ասեմ ձեզ, իմացեք, որ չզարմանաք, 5-6 հազար ամենասկիզբներ, իսկ հիմա 27 հազար մարդիկ են մեզ դիտում, իմ հաղորդումները, որի համար նաև շնորհակալություն եմ հայտնում բոլորին,
Ահա։ Արտուր Մխիթարյանը ծնված 14-0 ուր կորեց 797 թվական։ Ինչպիսի փոփոխություն սպասեք Արտուր Մխիթարյան մոտակա ժամանակներս։ Էլի դժվար փոփոխություններ, այստեղ ծանրաբեռնված աշխատանքի մասին է խոսքը, որը դուք կարող եք, հա, ինչ որ մեկի համար կամ ձեր ընտանիքի համար վերցնել ձեզ վրա այդ պարտականությունները եւ կատարել։ Այստեղ ձեզ շատ մի ծանրաբեռնեք, որովհետեւ հնարավոր է կապված առողջության հետ խնդիրներ կամ ոսկորների հետ է կապված օստրիոխոնդրիոզ կամ մեջքի ցավեր ողնաշարի։ Կամ միգուցե ինչ-որ մեկի հետ հարաբերությունների կապի խզում, որը ձեզ համար շատ դժվար կարող է լինել, որովհետև դուք տղամարդ եք, այդ որոշումը, բայց ստիպված կկայացնեք։ Աննա, ծնված 20.07.99 թվական, ինչպիսի փոփոխություններ պետք է տեղի ունենա Աննայի կյանքում մոտակա ժամանակներս։ Աննա ջան, քո կյանքում շատ արագ փոփոխություններ կարող է տեղի ունենան, տեսնում եք, սա նաև կարող է լինել թե աշխատանքի հետ կապված, որը միգուցե դուք ինչ որտեղ դիմել եք եւ ավելի լավ տեղ ձեզ կարող են առաջարկել, այստեղ շատ արագ պետք է որոշեք, կամ այո, կամ ոչ։ Նաև կապված սիրո հետ է սպասվում ձեզ շատ արագ որոշումներ էլի, որտեղ դուք շատ արագ որոշում պետք է կայացնեք, կամ այո, կամ ոչ։ Չգիտես, որտեղից կարող է հայտնվել այնպիսի անձնավորություն, որ արդեն սկսեք ակտիվ շփվել։ Նոր սեր, նոր աշխատանք, ամեն ինչ։ Անահիտը ծնված 11.03.90 թվական, ինչպիսի փոփոխություններ սպասի իր կյանքում մոտակա ժամանակներս։ Երկու վարիանտ ձեզ, հա, ոնց ասեմ, ինչ որ մի բանի համար, հա, ոնց որ ընկնեք մտածմունքների մեջ, չիմանաք, ինչ որոշում կայացնեք, այսպիսի փոփոխություններ են սպասվում ձեզ, միգուցե ինչ որ պլաններ ունեք, կապված կարող է լինել պարտների հետ, ձեր կողակցի, ինչ որ կասկածներ, որ պետք է դուք հարցի լուծում տաք, բայց չգիտես ինչու այսպես կանգնած եք, հա, բայց կարծում եմ մոտակա ժամանակներս դուք ինչ որ որոշում կկայացնեք կապված ձեր պարտների հետ, կամ սպասում եք, որ ձեր պարտները, հա, ինչ որ որոշում կայացնի, բայց այդպես էլ դեռ հələ որ ձայն ձույն չկա։ Կամ կարող է երեխաների հետ ձեր կապված լինի այդ որոշումները։ Լուիզին է ծնված 29.09.93 թվական, ինչպիսի փոփոխություն սպասի Լուիզինեն։ Բլոկիրովկա։ Եթե ձեր կյանքում տղամարդ կա, նա կարող է ձեզ կամ բլոկիրովկա անել, բլոկցել, սև ցուցակ կամ նրա կյանքում կամ մեկը, որ դուք կարող եք զանգահարել, նա չպատասխանի ձեզ եւ անհասանելի լինի ձեզ համար։ Կամ եթե հարաբերությունները խորացած են, նա կարող է ձեզ արգելել, որ դուք ինչ որտեղ գնաք, sense փակուղի դեմ կանգնացնել ձեզ։ Այդպիսի փոփոխությունների պետք է սպասեք։ Շնորհակալություն, խնդրեմ։ Այստեղ նոր անձնավորություն նկատեցի, հա, Սարա, ծնված 02.11.99 թվական, ինչ սպասի Սարան մոտակա ժամանակներս։ Սարա ջան, ինչ որ հարաբերություններ կարող են մեռնել, նաև հնարավոր ինչ որ մահիձեն լսեք, կամ ձեզ հրավիրեն թաղում, կամ ինչ որ դավաճանություն լինի, գիտեք ոնց որ քիչ-քիչ սառ եք անձնավորությունից, այսպիսի փոփոխությունների սպասեք, խնդրեմ, նոր հետևորդներ բաժանորդագրվեք և լայքեք, Սամվել, ծնված 10
903-90 թվական, ինչպեսի փոփոխություն պետք է սպասի Սամվելը, Սամվելի կյանքում, շնորհակալություն, մոտակա ժամանակներս։ Սամվել ջան, շատ հետաքրքիր խաղ։ Կարող որոշել եք ինչ-որ տեղ տեղափոխվեք, դեռ չի ստացվում, բայց այստեղ ես տեսնում եմ միգուցե դուք ինչ-որ մեկի կյանքից անհետ տաննաք, դա ձեր որոշումը կլինի, կամ որոշում ինչ-որ աշխատանքի վայրի հետ տեղափոխություն, տեսնենք ինչի հետ է կապված, ինչ-որ կնոջ, ինչ-որ կնոջ կյանքից կփորձեք անհետանալ, Սամվել ջան, այսպիսի պահվածքի համար, դուք ինքներդ լավ հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Հոգնացնելու է ձեզ, ցավում եմ այդ կնոջ համար։ Զարինա, ծնված 03-12-81 թվականին, սպասի Զարինան մոտակա ժամանակներս իր կյանքում։ Ցանկությունների իրականացում, այստեղ ամեն ինչ կա, իզաբիլիա, հյուրեր, մենակ ձեզ ավելի լավ կզգաք ձեր հյուրերի հետ, քան ուրիշների հետ։ Պրազնիկի մասին է այստեղ խոսքը, հարգելիս։ Թեհմինեն, ծնված 01-10 ամիս, Թեհմինե ջան, դուք գրանցված եք ինձ մոտ, ֆորումիս կանոններին հետևում եք, գրանցվեք նոր, խնդրեի ինձ իմ ֆորումում լինել, շնորհակալ եմ, իմն էլ ասեք, Քնարիկը ծնված 16-11-94 թվական, մեր յուպին ոնց որ ուզում է զարթնի։ Ոյ։ Ինչ որ մեկը հեռախոսից համարի վրա մուծում արեց, բայց ով է չեմ հասկանում։ Շատ տարօրինակ մարդիկ են, ամեն մեկը մի բան անում է։ Քնարիկ ջան, ձեզ սպասվում են ձեր կյանքում խոչընդոտներ, խառնակիչ անձնավորություններ, եթե ունեք սիրելի խոչընդոտ ինչ-որ անձնավորություն կին կարող է հայտնվել, սա կեռնից, ձեր կյանքում ով կարող է փորձել ձեր ամուսնուն դեպի իր կողմը գրավել։ Այստեղից ձեզ խորհուրդ կտայի ուշադիր լինել, որպեսզի չքանդեն ձեր հարաբերությունները, ոչինչ հենց այնպես չի լինում, իսկ եթե ամուսին ունեք, այստեղ կապված է ձեր աշխատանքի հետ, կապված, որտեղ սպասվում է, պակոյ вам будет только сниться, խորհուրդ կտամ հետ չկանգնել, ինչքան էլ շատ լինեն խոչընդոտները, թշնամիները ձեր կյանքում կփորձեի մինչև վերջ ձեր ասածը առաջ տանեք եւ հաղթեք։ Թե սիրո հարցում, թե աշխատանքային։ Տիգրան ջան, այստեղ հարցերը ես եմ տալի, ոչ թե դուք։ Եվ ես ձեզ ընդհանրապես խորհուրդ կտամ հետևել իմ ֆորումյան կանոններին, երկրորդ անգամ նման հարց եւ դուք կընկնեք ձեզ կգցեմ սև ցուցակ, անցանք առաջ։ Ովքեր չեն հասկանում, սև ցուցակ։ Մի բառը 10 անգամ չենք կրկնում։ Հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք, նոր հետևորդներ։ Այստեղ Վահե ինչ-որ նկատեց, Սուզաննա, Վահեն ծնված 13-02-2007 թվական, վայ մամա ջան, այս երեխեքն ինչ են անում մեզ մոտ։ Անչափահասներից հեռու։ Արտյոմը ծնված 04-06-86 թվականին, սպասի Արտյոմը իր կյանքում մոտակա ժամանակներս։ Մոգական փոփոխություններ, ինչ որ մարդ կարող է հայտնվել եւ ձեր ծրագրերը լրիվ փոխել։ Սա ուժեղ կոնկուրենտի մասին է խոսքը այստեղ։
Ձերքերի հետ է կապված, նաև ինչու՞ չէ, կարող ինչ-որ խոհարարականի հետ էլ օգնեն ձեզ, բայց ինչ-որ մարդ կարող է ձեր աշխատանքը ձեր ձեռքից վերցնել, ձեր կյանքը փոխել։ Զգուշ եղեք այստեղ։ Երիտասարդ տղամարդու մասին է այստեղ խոսքը։ Ой, լավ քնել էր։ Надя, вы армянка или русская? Я так и не поняла. Գայանեն ծնված 01-12-րդ ամիս։ Ուրա։ Գայանեն ծնված 01-12-րդ ամիս 88 թվական։ Ինչպիսի փոփոխություններ պետք է սպասի Գայանեն իր կյանքում։ Մոտակա ժամանակներս Գայանե ջան, տեսնենք։ Կապված երեխաների հետ, ձեր անցյալի հետ փոփոխությունները սպասեք հաճելի, բայց միգուցե անցյալից հայտնվելու է պատահական ինչ-որ անց ձեր կյանքում ում այդ ժամանակին սովորել եք, ճանաչում եք դեմքով, տեսել եք իրար։ Կարող է պատահական հանդիպեք, նա հիմա ձեզանով հետաքրքրվում է, հարգելիս, ուշադիր եղիր, և կարող է պատահական զանգ ունենաք, նա հիշեցնի ձեզ իր մասին։ Եկել է կարճ ժամանակով այդ անձնավորությունը, ոչ երկար։ Ինչ որտեղ կարող են ձեզ հրավիրել, իրար հետ ընտրելու կամ հանդիպելու։ Ահա, տեսնենք։ Սյուզաննա, ծնված 13-03-98 թվական, ինչպիսի փոփոխություն սպասի Սյուզաննան իր կյանքում։ Սյուզաննա ջան, քեզ մոտ նենց հետաքրքիր խաղակարդ է դուրս եկել, տրոյկա ժեզլը։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, դուք ինչ-որ մեկին կարոտել եք, հա, կապված դրսի հետ, արտերկրի, սպասում եք, թե երբ կամ դուք պետք է գնաք, կամ ձեզ մոտ գան։ Փոփոխությունները վատը չեն։ Շնորհակալություն, հարգելի հետևորդներ, հայտնվել ես մոզին, խաչատուր է։ Խաչատուր։ Ծնված 29-01-98 թվական։ Ինչ է սպասվում խաչատուր։ Գայթակղություն, զգուշ եղի։ Չխապնվես։ Ինչ-որ մեկը կարող է քեզ հետ մուկնուկատու խաղալ, ոչ ճիշտ խաղ, այստեղ խաղը վերաբերվում է կրակի հետ, զգուշ է խաչատուր ջան, այստեղ շանտաժների մասին էլ է խոսվում, մի վարքյան հարգելի հետևորդներ, ահա, ամեն ինչը չէ, որ փայլում է լավն է, զգուշ եղի, խաչատուր։ 050989 հարգելիս, բա ձեր անունը որտեղ է, այդ անունն էլ ես պետք է հորինեմ ինձանից։ Ահա, 12-12-73 թվական Հերմինեին ինչ է սպասվում մոտակա ժամանակներս։ Ես ձեր հետ էստեղ ուղի հետերում եմ ինձ ընտեղ, գալու են մոտս հյուր, վաղ աշխատանք ունեմ, սիրային հատուկ ձեզ, գրում են ենքան ուրախ եմ, որ վերջապես գալու եմ ձեզ մոտ, շնորհակալ եմ, լավ լուրերի սպասեք, լավ նորությունների, հաղթանակի մասին է այստեղ խոսքը, չգիտեմ ինչ եք ձեռնարկել, լավ նորություն արդեն եղել է, սպասեք լավ լուրերի, շնորհակալ եմ, Սյուզաննա ջան,
Դե զգում եմ, որ ճիշտ եմ էլ եղել։ Ահա, դրոշով եմ հա զգալու հայք թե ոչ։ Ամենայն դեպս Նադյա ջան, Նադյան ծնված 0406 2001 թվական, ինչպեսի փոփոխությունն է, սպասի մոտակա ժամանակներից։ Շնորհակալություն, հարգելի Գայանե ջան, շատ հետաքրքիր փոփոխություն է, սպասի ճանապարհորդության տեղափոխության հետ է կապված։ Նաև մեքենայի հետ էլ էստեղ տեղափոխության մասին կարող է ինչ-որ տնից, հա, վաճառք կատարված լինի, տեղափոխություն, նոր բնակարան, տեղափոխություն, արտերկիր տեղափոխություն, նոր բնակարան եւ նոր աշխատանք տեղափոխվելու հետ։ Այստեղ պլանները, եթե ունեք, խորհուրդ կտամ թեկուզ մարդկանց գլխի վրայով անցնելով կատարեք, որովհետեւ այստեղ նպատակասլաց մարդու մասին է, որը կարող է անել։ Հենց մեկը իմ խաղաքարտերից մեկն է, նաև հնարավոր է նոր մեքենայի գնում, Mercedes կամ ֆարերը կլոր են, սև գույնի և մեծ ջիպ, այդ մասին է խոսակցությունը, էլի սև, Գոգեր 1606-94 թվական, ինչ սպասի Գոգեն իր կյանքում, փոփոխություններ կապված, իրավիճակը գալիս է Կարոլ Պինտակլիը, միգուցե ձեզ լավ հետաքրքիր բան առաջարկի են կապված ֆինանսի գործնական առաջարկի հետ, շնորհավորում եմ, Կարենը ծնված 090983 թվական, ինչ սպասի մոտակա ժամանակներս հանդիպում ձեր անցյալից, ինչ-որ կնոջ հետ, որին շատ եք սիրում, Կարեն ջան տեսնում եք, նաև բարեկամության հետ, ինչ-որ տոներ, հետաքրքիր, Յուպի, գնա այնտեղ հացի կտկեր, նա ինչ անում, հարգել հետևորդներ իմ շունիկին տեսել եք, արի, հնարավոր է դուք բարև ձեզ արամ, բարև ձեզ, բարև ձեզ, Դե հիշեք, որ դեպք եղավ, ես կանխատեսում էի արել Աննա Հակոբյանի, պարզվեց, որ այդ աստղաբանների հետ միջև ինչ-որ պրոբլեմն է լինելու և հանելու են ջրի երես, դա վերաբերվում էր Աննա Հակոբյանին, որ ես չէի ճանաչում, հիմա շատ լավ ճանաչում եմ և աշխատանքս նրան էր ընկել, Ես գիտեի այն ինչ, որ ուզում էի բացահայտեի, պարզվեց, որ չեմ սխալվել և ինձ խորհուրդ տվեց Աննան, որպեսզի ես այսպիսի լավ շունիկ պահեմ, վերցնեմ, որովհետև վատ էներգիաներից հեռու։ Կարևորը լավ մասնագետ է, շատ գոհ եմ նրանից։ Տեսնում եք։ Սպասվում են ձեզ փոփոխություններ կապված ձեր անցյալի հետ, նորություններ, դուրիկ, յուպի, սպասվում են լավ փոփոխություններ, հնարավոր է ձեր հին ընկերներից գան, ինչ որտեղ գնաք, տոնեք, բայց սպասվում են ձեզ փոփոխություններ կապված ձեր նախկին միգուցե ընկերու հետ, նաև ինչու չէ, որ նա այստեղ միգուցե ձեզ չի մոռացել։ Ամենայն դեպս կարող է նաև պատահական հանդիպեք, միգուցե նա ձեզանով հետաքրքրվում է դեռ տեղյակ չեք։ Ամենայն դեպս լավ խաղաքարտ է, լավ հիշողություններ, հին հիշողություններ։ Աղջի։ Որ այս թռնում։ Լուսինե, 10-10-րդ ամիս 96 թվական, ինչ փոփոխություն պետք է սպասի Լուսինե, ում հանդիպենք
Ինչ են գրել ում հանդիպեք։ Հորող պորոստողում կհավատաս, այ վաղու։ Սարուն խմողները որտեղից են հայտնվում։ Հելուկնա, լրպուշկա։ Շնորհակալություն։ Ահա։ Լիլիթը ծնված 07-07-99 թվական, ինչպիսի փոփոխություններ, սպասի մոտակա ժամանակները, շնորհակալ եմ, հա, ոյ, Լիլիթ ջան, ռազրուշենյա ես, ինչպես կարա լինի ռազրուշենյա, հա, քանդվի մի բան, այստեղ նաև վթարի խողովակների հետ կարող է կապված լինել, սալյուտների, վթարների, մեքենայի վթարների, շոկային, ինչ-որ ջրերի հետ կարող է կապված լինել, համենայն դեպս սա շոկային խաղաքարտ է, զգուշ եղեք, փոփոխությունները, եթե տղամարդ ունեք, կամ միգուցե եթե չկա ձեր կյանքում, շոկային խաղաքարտ ինչ-որ մեկին կհանդիպեք, որը որ կարող է ձեր կյանքը 180 աստիճան փոխել։ Ոչը տեսախ չի բռնում։ Խնդրում եմ իմ անունը կարդացի։ Թողեցին, որ նորից գրեք, ինչ ասեմ։ Սարգիսը ծնված։ Ես այստեղ ոնց հասկացա, ձեզ նկատեցի, հարգելիս 2708 Նադիա էիք, հիմա էլ Սարգիսից եք հարցնում։ Դուք տեղում եք ընդհանրապես ուղեղով, թե ոչ։ Սև ցուցակ ֆորումի կանոններին չհետևելու համար Ձիաննա, ծնված 28 10-րդ ամիս 97 թվական, ինչպիսի փոփոխություններ սպասի Ձիաննան մոտակա ժամանակներս։ Լավ փոփոխություններ է, Ձիաննա ջան, երեք միգուցե ծննդյան հետ կապված լինի, տոների հետ կապված լինի, հատուկ օր է, նաև այստեղ կարող է տղամարդու հետ հանդիպում եւ լավ ժամանակի անցկացում էլ լինի, նոր ծանոթություն։ Շնորհավորում եմ։ Ահա, շնորհակալ եմ։ Գայանեն ծնված 0108-2002 թվական, ինչպիսի փոփոխություններ սպասի Գայանեն իր կյանքում մոտակա ժամանակներս։ Լավ փոփոխություններ, լավ առաջարկ ֆինանսային ծանոթության, այսպիսի տղամարդու հետ։ Անցանք առաջ, կխնդրեմ իմ էլ ասեք էլի։ Առանց գրելու, որ ամիսն են ծնվել, լավ եմ հանձնելու։ Ռիմա ջան, եթե ուզում ես իմանաս քննությունները լավ ես հանձնելու, ինչպես տեսնում ես, այստեղ լրիվ ուրիշ բանի մասին է թեմա եւ ես խորհուրդ կտամ քեզ հետեւել ինֆորումյան կանոններին, նոր մեկին արդեն ուղարկել եմ սև ցուցակ։ Իսկ դրա համար, այդպիսի հարցերի համար գրվի ինձ մոտ կոնսուլտացիայի պատասխանը իմանալու համար պետք է վճարես, իհարկե, այո։ Եթե ուզում ես մի բան ստանաս, դրա համար պետք է վճարես։ Իսկ եթե թեմային չի վերաբերվում, կխնդրեի ընդհանրապես կապվել ինձ հետ, իմ համարը կա իմ տիկտոկյան էջում, կարող եք կապվել ինձ հետ եթերից հետո։ Արևիկ ջան, դու էլ ես այստեղ իմ անիմաստ գրել, ինչ է սպասվում, ես քեզ ասել եմ դու գրի ինչ է սպասվում, որ դու գրել ես։ Ուշ հետ է հասնում, թե այլ մոլորակային ես, Արևիկ։ Արմենը
Ծնված 0204 70 թվական, ինչ սպասի մոտակա ժամանակներս։ Նոր ծանոթություն երիտասարդ կնոջ հետ, որին խորհուրդ կտամ ձեր ձեռքից բաց չթողնել։ Անահիտ, ծնված 2407 2001 թվական, ինչ սպասի մոտակա ժամանակներս։ Նոր հետևորդներ բաժանորդագրվեք եւ լայքեք։ Ոչ մի փոփոխության անում եք եւ ոչ մի օգուտ չկա, պետք է սպասեք։ Կամ խորհուրդ կտամ գործեք, ոչ թե սպասեք։ Սվետլաննա, ծնված 207-95 թվական, ինչպիսի փոփոխություններ սպասի Սվետլաննան իր կյանքում։ Սվետլաննա ջան, աշխատանքային հարցով միգուցե ձեզ կզանգահարեն, բայց այստեղ կարծում եմ գիտեք ինչն է հետաքրքիր, այստեղ նվերի մասին է խոսքը, կամ ինչ որ մեկը ձեզանով հետաքրքրվում է, կորիստնի, ինչ որ բան ունի ձեր հանդեպ։ Նստի, դմբլո։ Յուպի խելոք մնա։ Վերջի անձնավորությանն էլ նայենք եւ վերջացնենք այսօր եթերը, իսկ ովքեր որ չեն հասցնում հարցեր ունեք, կարող եք նաեւ իմ համարը կա իմ TikTok-յան էջում, ձերքիս համարը, կարող եք կապվել կոնսուլտացիայի եւ անհատական կոնսուլտացիայի համար գրանցվել։ Տեսնեմ ում եմ ուզում ընտրել, շնորհակալ եմ։ Մարիաննա, ձեր բախտը բերեց, ծնված 23-10-րդ ամիս 92 թվական, ինչպիսի փոփոխություններ է սպասվում Մարիաննային մոտակա ժամանակներս։ Մարիաննա ջան, ձեր կյանքում մեծ փոփոխություններ են սպասվում, կապված այսպիսի մոգական, տեսնում եք, ուժերի հետ, եւ դուք ոչինչ չեք կարող անել։ Կուզի ձեզ համար լավ կանի, կուզի ընդհանրապես ոչինչ չի անի, բայց կարող է այսպիսի անձը խառնվել, կարող է ձեզ մոտ ամեն ինչ նորմալ լինել եւ այսպիսի մոգական կարտը հայտնվի եւ դեպի պլանները լրիվ ձեր փոխի, հասկանում եք, ինչ եք սպասում։ Հարգելի հետևորդներ ջան, այսօր այսքանը, հաջողակ եղեք եւ երջանիկ, ցտեսություն։ Ձեզ հետ Ինարա Գրիգորյանն էր, տարոլոգ եւ էքստրասենս։